Ռուսաստանը Ադրբեջանի հետ շփումներում բարձրացնում է Ղարաբաղից փախստականների հարցը։ Նրանք տուն վերադառնալու հնարավորություն ունեն, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակը։ Մենք մեկ անգամ չէ, որ մեկնաբանել և ընդգծել ենք Բաքվի կառուցողական քայլերը՝ ուղղված հարազատ վայրերը լքած բնակչության վերադարձի հնարավորություն տալու։ 2023-ի սեպտեմբերին ռուս խաղաղապահների աչքի առաջ Ադրբեջանի ռազմական ագրեսիայի հետ Հետևանքով Արցախը հայաթափվեց, ավելի քան 100 000 արցախահայեր ապաստանեցին Հայաստանում։ Գյումրիի նախկին քաղաքապետ Սամվել Բալասանյանին ձերբակալելու որոշում է կայացվել։ Բալասանյանը 5-րդ ներգրաված անձն է Գյումրիի Սև Բերդ ամրոցին հարակի ցողատարածքների օտարման գործով։ Նախկին քաղաքապետը բուժման նպատակով Միացյալ Նահանգներում է, քնչական կոմիտեից հայտնում են, որ հետախուզում կհայտարարվի։ Լիբանանում քաղաքապետարանի շենքին իսրայելական երեկվա ավիահարվածներից 16 մարդ է զոհվել։ Իսրայելը հայտարարել է, որ հարվածներ է հասցրել Նաբաթիեյում Հեզբոլայի թիրախներին։ Ուկրաինական նավահանգիստերին ռուսական հրետակոծությունների ուժգնացման ֆոնին Կիևը դիմել է միջազգային ծովային կազմակերպությանը, խնդրելով դիտորդական առաքելություն ուղարկել Օդեսայի շրջանի հարավային նավահանգիստներ։ Ըստ ուկրաինական կողմի, միայն հոկտեմբերի 6-ից 4 քաղաքացիական նավ է վնասվել։ Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է Ուկրաինային 425 միլիոն դոլարի օգնության նոր փաթեթ տրամադրելու մասին, այն ներառում է լրացուցիչ հակաօդային պաշտպանության միջոցներ, զրահատեխնիկա։